Armenia TV-ն եւ Sharm Holding-ը ներկայացնում են։ Ծանոթացեք Նարեկն։ Պրեմիերա։ Պահանջվում է միլիոնատեր ֆիլմի ստեղծողներից։ Կրկեսից մատուցող է քերավիրը։ Հեսացում կրկեսից նոր արկածային կատակերգություն։ Դուստերս։ Արնավար այ գող լակոտ։ Այս ամենը ինձ կրկես է իջեց։ Սիրային երանգյունի եւ լրտեսական կրքեր, առևանգումներ եւ անհավանական զուգադիպություններ։ Տեսացում կրկեսից նոր գեղարվեստական ֆիլմում։ Տարվա լավագույն հայկական կինոպրեմիերան դիտեք Սաս թատրոնի էկրանին նոյեմբերի 12-ին ժամը 5-ին եւ 8-ին։ Եվ դուք ինձ դրա մասին նոր եք ասում։ Տոմսերի քանակը սահմանափակ է։ Տոմսերը վաճառվում են Սաս թատրոնի տոմսարքներում։ Շտապեք։